Շաբաթ 3 դեկտեմբերին ազգային առաջնորդարանի Դիքրան և Զարուհի Դերղազարյան սրահին մեջ դեղի ունեցավ թեմի սկիրակնորյա վարժարաններու ուսուցիչներուն միորյա հավաքը։ Համակումարը գազմագերբված էր գիրակնորյա վարժարաններու Վարիչ Մարմնին կողմէ, գվայլեր առաջնորդ սրբազան հոր հովանավորություն ու ներկայությունը։ Տասախոսներ Տիգին Նորա Շիթիլյան, ան ելույթ ունեցավ նոր սերունդի տաստիարագությունը և մտածելակերպը նյութով։ Քննարկվեցավ նաև հարաճիկադարման աշխատանքային ծրագիրը։ Հետևինք նկարահանումին։ Ուրեմն սկսելու համար այսօրվա նյութը ներկա երեխաներու մտահոգությունները ինչ են։ Okay, շատ մի երեխաներ կան, որ մինակ դինգը մեծնան, մինակը սելով հոգեպես մինակ առանցին, քանի որ ընտանեկան անդամներ այդքան սպավ են, այդքան ուրիշ բաներով հետաքրքրված են։ Սո եթե ցեզի կան և արդահայտեն կարևոր նյութեր, օրինակ շատ անգամ երեխաներ կսեն ընկերս ինձի կներացնի է, կամ վրաս կխնդա, ասես բուլիինգի հարցը որ ելած է, օքեյ, Սուրբ Գիրքը շատ մեծ թեր ունի սորվեցնելու օրինակներով, օքեյ, և հիմա քիչ առաջ մեկը, որ Facebook-ը սա cyberbullying կա, որ ինտերնետի միջոցով իրարու կփորձեն ցավցնել կամ իրարու նեղացնել, վնասացնել, և passive-aggressive ստվածպանն է, ասենք դե մեկը comment գտնե ընկերներով հավաքույթի կացի, և այդ մեկ ընկերը հրավիրված չէր, և ինքնապես ապար ինչ կսկա, ես սիրված չեմ, ես լքված եմ, և հարցեր կստեղծվին այսպիսի ձևերով։ Անանք, որ եթե դուք անդրադառնաք, որ երեխամը լուր է, քաշված է, չի գնաշրջվի ընկերներով, փորձեցեք մոդենալ և փորձեցեք ավելի խոսեցնել, տեսնել, դրանց նեղությունը կա, որ մեկը իրեն ուշադրություն չէ դարձուցած մինչև հիմա, և այդ երեխան depression-ի մեջ ընկնելով ավելի վատ ճամփաբիդի երթա, գարձելով, որ օքեյ, մեկ ինձ մելիք չներ, ինչպես որ գսենք, չէ, alcohol կամ drug ընողները self-medication է, որ գործած են, ուրիշի ելք չեն գտնել, և գործեն self-medicate ընելով, ինձ ինձ գարձելով, որ փախուստ կուտան իրենց ծավերեն, և սխալ ճամփաներ գերցան։ Հետաքրքրական statement-ը ուզեմ դարձալ, որ հետազոտություն, որ գնեի անդրադարձա, Our Heavenly Father is not a God of chaos. He created an orderly world. It is man who injects chaos and disorderliness into the peaceful creation and then wonders why children behave badly. Ուրեմն երեխաները պետք է գիտնան, նույնիսկ եթե ադրեր հարցումներ կհարցնեն, չէ, ինչու ասմեկը չարություն էր, ինչու ասմեկը քեշություն էր, բիդի բացատրենք մեր կարողության չափով, և օրինակներ պիտի տանք, որ ինչու լավ չէ քեշություն անելը կամ ինչու լավ չէ մեկուն ծավցնելը, օքեյ, և պետք է երեխան այդ հավատքը ունի, որ իրեն պիտի առաջ տանի և հույսը չի գդրե։ Շատ-շատ ընտանիքներ հիմա ներկայիս հույսերին գդրած են, և երեխան այդպես կմեծնա, գարձելով, որ օքեյ, that's it, there's nothing I can do, I'm stuck, գարձեք life is over, բայց հավատքը, եթե երեխան հավատք ունենա, ավելի open-minded ձևով գտնա մտածել, որ ոչ, պետք չունի հուսահատելու, ինչ որ ալ լա պրոբլեմա։ Հիմա հին ժամանակ, սա դրել նույնիս 30 տարի առաջ, հոգեպանիկով երթալը միան խենթերը գերթային, կամ այդպես ընդունված էր, որ միան մեդիքեյշնի համար պետք է երթեցվի։ Սակայն հիմա, օրինակ ես մեդիքեյշն չեմ դա, որտեղ հոգեպան եմ եղում, ոչ հոգեպուշ, սակայն նույնիսկ բզդիկ հարցերը, որ դունեն ներս ընտանիքներ ունին, ավելի օրինակ ընդունված է եկեղեցիկա և դեր որ հետ խոսին, չէ, ավելի ընդունված է, բայց շատ անգամ հարցեր այնքան, որ մեծ են, լիգը հարցերալ մեջ լգել են, և կարևոր է, որ ես team effort, ասանք support group-ի պես համակործակցինք և փորձենք օգտակարը լալ թե երեխային և թե ընտանիքին։ Հարկանքը value system է, որ դժվախտովա հիմա ամերիկա մեծած երեխաները չեն սորվի, անի ընդամես դունեն ու կարարա, չի հիմա դունեն առնակ, ես գիշեն եմ, որ ես կմեծնայի, մեծ երը թարք է, եվ որ մեկը դունը մտնեն ծերնվի, աս օրենքները գսորվեինք, բայց հիմա մեկը չի սորվեցնել երեխաներում։ Ուրեմն, վախցնելը ճիշտ չէ, վախով պիտի չի հարկենք, պիտի հարկենք, քանի որ ասենք մեր դան օրենքն է,
Եվ նաշենք եթե դուք ձնողներու հետ ալ կապ ունի կամ parenting task-եր դերս ձնողներուն հետ ալ եթե մոտ են աշխատիկ, ձնողներն ալ գիտնան, որ միայն երեխան գիրակնորյա ըրգելով չի պավեր, իրենք ալ պետք է ձևով մոտեն հետևին, եւ իրենք ալ գիտնան, որ գիրակնորյա ներս ինչ կսորվի երեխան, որ միայն եթե երեխայի սորվեցնեք երեխան դուն երթա եւ ունեն ներս չի գրկնը իրատ սորվեց ծուծարդները, կսորվածնին եւ այլն, օգուտ չունի, գնաշանագել, որ թբրոց կերթան եւ հոմորկ չնեն, դունքան հոմորկ չնեն, հոմորկը ինչ է, որ ձնողները գիտնա ինչ կսորվին, դերակալ գլա եւ այլն, չգիտեք հոմորկ կուրակ, դնային աշխատանքով։ Ուրեմն կամ տերևս լսեք երեխաներում, որ ձնողներուն ալ պատմեն, ալ պատմությունները, ալակները կամ սորվածները, ձնողներն ալ իրենց կյանքեն ներս ըլլան։ Նայք, երեխան խիստ սելով օրենքի պետք ունի։ Հիմա շատեր գսեն, որ ես թույլ ձնող պիտի ըլլամ, որպեսի երեխաս քախնի բաներ չնե։ Բայց հետազոտությունը ցույց տա, որ երեխան ավելի անապահով կսկա, եթե օրենք չի գա։ Հիմա մենք ալ նույնպես, չէ, եթե քաղաքի մեջ օրենք չլա, ոստիկանություն չլա, ապահով պիտի սկայինք։ Ոչ, ամեն մարդու պիտի սպանի, ամեն մարդ արագ պիտի քշի, ակսիդենտներ պիտի լան, այսինքն քեոս իսկապես։ Երեխան ավելի ապահով կսկա, եթե օրենքը լա։ Սակայն օրենքին սահմանները, հիմա խստությունը վախցնելու նպատակով չէ, այլ հարգանքի նպատակով պետք է լա։ Եվ ինչպես որ թբրոցը օրենք կա, չէ, մեկ պահ գնես սպոսանքի գելես, երեխան չի գնա ասել հիմա սպոսանքի պիտի երթամ, չէ, որը օրենք է։ Սո սկիզբը, որ դուք արդեն դասարան ներկայանաք, օրենքներ պետք է ունենաք, ինչպես որ թբրոցները կան։ Եվ այդ երեխան հատուկ պետք է գիտնա, որ օրենքը աս է, եւ եթե հետո խախտեց օրենքը, բադիժը ինչ է։ Ես անգամիս ուրախ եմ, որ գտնվի մեր թեմի իրական բաժաններում ուսուցած այս վերաբորագաբորման այս հանդիպումին։ Ձեզ մեջ շատ դեր ծանոթ են ինձի, ոմանք մոդեն չեմ ճանաչար, ոմանց հետ գրեթե հերս արի չեղած հարմիս փոխանակելու, բայց եվ այնպես մենք բոլորս կպատկանինք մեկ մեծ ընտանիքի, հայ եկեղեցու ընտանիքի անդամներն ենք, եւ այդ եկեղեցու հայրը Աստված ինքն է, եւ մենք այդ ընտանիքին անդամներն ենք։ Եվ եթե երբեք մենք այսօր գիրակնորյա վարժարաններու ուսուցիչներ ենք, ի՞նչ է մեր բարդականությունը։ Մեր բարդականությունը մեր աշակերտներում Աստուծո պատվիրանների ուղղությամբ առաջնորդելն է։ Մեր բարդականությունը մեր եկեղեցու, հայերու եկեղեցու, հայաստանյաց եկեղեցու թաղանանքին, հայաստանյաց եկեղեցու հավատամքին, հայաստանյաց եկեղեցու աստվածապանության համաձայն մեր զավակները դասերագրելն է։ Այս մեկը ուզեմ շեշտել, որովհետև այս երկրի ազատության մեջ, ինչպես իջրաջ ագնարգեց որվա տասավոսույին, այս միդիայի ազատամտության մեջ շատ բաներ կան մեր զավակներում, շատ բաներ կան նաև մեր ուսուցիչներում։ Մենք որպեսզի սորվինք, գբրբդենք։ Եվ երբ որ գբրբդենք, օդար աղբյուրներ կգարտանք երբեմն։ Օդար աղբյուրներ երբ որ կգարտանք, դարբերությունը եթե չգիտնան մեր սկզբունքներում, մեր թավանանքին, մեր աստվածապանության եւ դրվածին, հոն է որ կսկսի շփոթը, հոն է որ կսկսի սխալը։ Եվ չեն գիտեր մեր սորվեցուսած սխալն է կամ չիտակն է։ Եվ անոր համար այսպիսի հավակներ, եւ ձեր մեր ազգային եկեղեցվով դաստիարակության առաջնորդվելը մեծապես օգտակար կհանդիսանա եւ պետք է հանդիսանա։ Եվ սիրելի ուսուցիչներ, իմ մաղթանքը եւ սպասումն է, որ եթե երբեք ձեզի հանձնված են մեր աշակերտները, ո՞ր մեգարիտով որ ինչ որ կպատրաստեք ու ուղղություն որ կդրվի մեր թեմի իրակնորյա վարժարաններով դաստիարակության խորհրդի կողմը, եթե հասկացում ունիք ձեզի հրամանացածի մեջ, եթե հասկացում ունիք ձեր սորվեցուցածի մեջ, պետք է մեմը դուք մեզի հետ կապայեք եւ խորհրդակցեք։ Շատ հիմնական եւ կարեւոր է, որովհետեւ եթե երբեք ուսուցիչը իր հաստատ կերպով չհամոզված դաստիարակել, այնադեն աշակերտը չի գտնար գրթել
այն դարիքեն, որ մենք կուզենք գրթել մանուկ դարիքեն, եւ երբ որ մեծնա, մեր սպասում այն պիտի լավ որ չխոդորի, ինչպես Արսոխոսը գսե, այնա դեն արդեն խոդորած կմեծնենք։ Եվ այս բաները սկսած են նաեւ մեր շրջանագի մեջ որոշ, որոշ դեղեր արձական գտնել։ Ես անցյալ շաբաթ հանդիպեցա Բարմագոգ Չաղասպանյանին հետ, Հայմիրոնին հետ, այս ցեր աշխատանքային ծրագրի առիթով, եւ այնտեղ նշեցի եւ շեշտեցի, որ այսուհետեւ շատ ավելի մզախնդիր պիտի լինենք մեր ուսուցումներում մեջ եւ մեր ընդրություններում մեջ, որովհետեւ մեր աշակերտները եւ որ գահանցնեն մեր ուսուցիչներուն, մենք 100-100 վստահությամբ եւ 100-100 ապահովությամբ մենք պիտի հավատանք, համոզվենք, որ մեր պատասխանատուները հայաստանյան քաղաքական սուրբ եկեղեցվոտ հավատարիմ եւ հավատավոր զավակներն են եւ իրենց հանձնված բարդականությունը ամբողջ սրտով, ամբողջ հոգիով գադարելապես կգադարեն։ Մենք գաբրինք երկրում մեջ, որ ամեն տեսակի ազատություն լվայելու, բայց այս երկիրը նաեւ օրենքի վրա հաստատված է։ Մենք արգուտանք ազատությունը մեր բոլոր նվիրյալներում, բայց մեր նվիրյալները օրենքի սահմաններում մեջ, մեր եկեղեցու ուղեկիցի մեջ պիտի մնան և իրենց պատասխանատության սահմաններում մեջ պիտի գործեն։ Որովհետև, եւ որ մենք մեր պատասխանատության սահմանները չենք հարկեր եւ մեր պատասխանատուներն անթին գանցնենք, այն ամեն բանը կսկսի։ Հետևաբար, մենք հայ եկեղեցուի վրա հավատավոր եւ հավատարիմ զավակներու բարդավոր ենք, մեր բարձքն է սիրով, սիրով, պատրաստականությամբ, խոնարհության հոգիով եւ համեստությամբ մեր ծառայությունը բերել, որպեսզի մեր աշակերտները մենք կրթենք եւ հաստիարակենք, որ անընդհատ բավան նվիրյալներ մեր եկեցո, բավան նվիրյալներ մեր ասքին։ Այս արեթով ուրեմն անգամ ես բոլորը կկնադեմ, կկնադեմ Հայմիրոնին ծառայությունը, մեր քրիստոնյա հաստիարակության խորհրդին, եւ գաղտնգալեմ, որ երբ որ ոե մեգալիթով մտածումներ, մտահոգություններ, երբեմն մտավախություններ ունիք, we are the phone call away. Եվ ամորսիս լավ ճանսած է, ես communication-ի մարդ եղած եմ, այսինքն ով որ ուկահելու սխոսելու, միշտ գլսենք, կխոսինք, բայց պայմանավոր մեր արդահայտած մտածումները, մեր ունեցած դվավորությունները իրողության եւ մեր հավատացածներուն եւ մեզի հանձնված պարտականության սահմաններում մեջ լինի։